Ալաս ձոզ ավակները, գպարևեմ ձեզ մի ամեն մեկը այս հրավոտ, ու գմախտեմ, որ դերոչ օգնությամբ լավ օրմ ունենակ ամեն մեկըտ, օրմը որ լեցունը լա երկերով ու պարապանություններով, օրմը որ լա բատմելու իր դված օրնությունները, իր մեսրդանց խնդրողներուն, օրմը որ լա անզուկական սիրոմը փոխանցման օրը, բոլորին հետ ծոլացնելու իսկական կյանքը այն հավատարիմ դերոց ծառային, որ գճանա ներգեացնել դեր Հիսուսը որպես սիրո անփոխարինելի այն աստվածորդին, որ ուզողությամբ մարդոց հոգիներու փրկությունը ապահովվեցավ, օրմը որ լա բացառիկ կերպով վկայությամբ օրը, մեր դերոց համար, օրմը որ լա գործի, չանքի ու այցելությանց, հասնելու բոլորին անխդիր ու հասցնելու բոլորին սերը ու գարեկցությունը մեր պրկչին, որոնք վայել է ամեն պարկ, հիմա և հավիտյան, ամեն։ Սիրելիներ, այսօր որպես նյութ առաձենք հբարդ թագավորիմը դարձը։ Հբարդ թագավորիմը դարձը։ Տարերու ընթացքին շատ մարդոց յանքերը ունեցած են վերիվայրումներ, որոնց կարգին բացառություն չեն գազմեր նշանավոր և հրճագավոր մարդիկը, որոնց կյանքերը բավությունը հաշվի առնելով հիշած է անոնց անցուցածները, նպատակիմ համար, որպեսի աշխարհ եկող մարդիկ, լսելով անոնց մասին, ճշմարտության դեղյակ լան, ու գիտակցին թե կյանքի ընթացքին մարդ ինչեր է գանցնի, և նաև պատրաստ լան թիմակրավելու նմանօրինակ հարցեր, և կամ չանգտապեն հուսապելու անոնց դված անհաջող վիճակներեն, ու մնան ապահով։ Իսկ եթե նույնիսկ անցնին անոնց մե, վերջավորության գիտնանտ է, ինչ պետք է ենեն անոնց մե ազատելու համար։ Թիվը մեծ է աշխարհի մեծերուն, որոնք վերոհիշյալ վիճակները անցած են ու կանցնին, որոնք կամ վերջնականապես գործված են իրենց անունին հետ, և կամ իրենց իրենք վերակդած ու փոխված կյանքերով նոր ուղղություն են տված իրենց կյանքերուն, շտկած են իրենց ընթացքը կյանքին ու ապրած խաղաղության մեջ, գիտակցելով այն մեծ սխալին, որու մեջ ադենոք ընկած էին, պարզապես անորամար, որ իրենց հաջողությունները կյանքի վերակրած էին իրենց անձին, իրենց իմաստության ու կարողություններուն, որոնք ոչ թե եղած էին իրենց փառքը ծոլացնողը, հապա պարզապես եղած էին միակ պատճառը իրենց ունեցած մեծության և փառքի անգումին։ Ու այսօր մենք կուզենք օրինակ բառնել այս տեսակ գծու փորձառութենե անցած ու նաև Սուրբ Գրքի պատմությանց մեջ իր անչնչելի հետ կցկած մեծ թագավորումը հիշված հինգ հետագրանի մեջ, որու անունն էր Նաբուխոդոնոսոր։ Բաբիլոնի այդ նշանավոր թագավորը իր օրերուն մեծակույն թագավոր եղած էր ու իր հրճակը հասած էր շատ հերու երկիրներ։ Ու անոր պատմությունները կգտնենք Դանիելի մարգարեության առաջին 4 գլուխներում մեջ, որը կսկսի Բաբիլոնի Նաբուխոդոնոսոր թագավորին Երուսաղեմ գալովը, քանդելով ամեն բան ու շատեր քերի դանելով Բաբիլոն, որոնց կարգին Դանիել ու իր 3 ընկերները Սետրակ, Միսակ և Աբեդնագով, ու Բաբիլոնի մեջ թագավորը իր ներքինաբեդին Ասպանեզին գավսպրե, որ եգող քերիներուն մեջ են, առանց արադի դղակ զատե, ու անոնց սորվեցնե քաղթիացիներուն քիրն ու լեզուն, որպեսի կարող լան թագավորին առջև գնալ Բալադին մեջ։ Այս 4 աստվածավախ իսրայելացի դղակը
բետկեր որ քաղթիացիներոն լեզուն ու քիրը լավ սորվեին, որբեսի գարենային թակավորին հետ հաղորդակցիլ բալադին մեջ։ Ու թակավորը աբաղված էր իրենց գերուխումը ու ռոժիգը ամեն ձևով, ու իրենք այդ բոլոր ժամանակը հերուգը մնային այն մեղքերեն, որոնք իրենց մաշտած աստուծույն թեմեին, ու գադարելապես յուրացուցին անոնց լեզուն ու քրագանությունը։ Եվ երբ ժամանակը եկավ, թագավորը իրենց բարձր բաշտոններով վրա տրավ, մանավանդ Թանիելի, որ աստվածադուր բարգև մուներ երազներ մեկնելու, որ հաջախ մեկնած էր թագավորին տեսած երազները, ու ադուր համար ընտրած էր զինք որպես իմաստուններուն մեծը։ Դեղին է հիշել, թե երբ Թանիել և իր ընկերները, երբ իրենց երկրեն եկան, դագավին բադանիներ էին ու սորված էին միայն բաշտել իրենց Եհովա Աստվածը։ Եվ հակառակ որ անոնք շատ անգամ ստիպվեցան ապրիլ ճիշտ պապիլոնացիներում պես, սակայն անոնք միշտ հավատարիմ մնացին իրենց աստուծույն Եհովայի ու միայն Եհովան բաշտեցին։ Եվ այս կտեսնենք երրորդ գլխում մեջ, ուր թագավորը շինած էր մեծ ոսկի է իր արձանը, ու որոշած ժամանակը, որպեսի բոլորը ինան անխդիր և երգրվակեն իր արձանին։ Սակայն այս բահը հստակ էր, որ իրենք իրենց աստուծմեն զատ որևէ բանի չէին երգրվակել, ու Նաբուկոդոնոսոր թագավորի ալսին, թե միայն իրենց Եհովա Աստվածը կբաշտեն, ինչ ալլա իրենց վերաբահված բադիժը։ Ու այսօր վրա կրակի հնոց են դեց տղոց, սակայն Աստված ազատեց իրենք այդ հնոցեն Նաբուկոդոնոսոր թագավորի մեծ զարմանքին առջև։ Ու Աստված այս տղոց միջոցով ունեցավ իր փախումներու շարքը Պապելոնի երգրի մեջ, որպեսի կիցնե, թե ինք է միակ Աստվածը երկնքի և երգրի, որը պետք է բաշտվի։ Սկսելով այդ փախումը Նաբուկոդոնոսորի օրերուն, շարունակելու համար նաև զինք հաջորդող թագավորներու օրերուն, Աստված իր գործերը հայտնի երավ այս մեծ թագավորը գործածելով Պապելոնի մեջ, իր հավատարիմ ծառային Թանիելին հայտնելով ամեն ճշմարտությունները անոր տեսած երազներուն, որոնց մեկնությանը, ճշգրտությունը շատերուն նախանցը կրկրեց Պապելոնի բալադին մեծամեծներուն, որոնք նաև թավովմը զինք հետակային ծկեցին արույցներու կուպին մեջ։ Սակայն դերը իր հրեշտակը գրգեց ու արույցներուն պերանը կոցելով պրգեց Թանիելը։ Իսկ օրվա թագավորը գիրոս դեսնելով այս բադահարը կիցավ թավատրությունը ու թավը ծրագրողները, ու անոնց նետեց կուպը արույցներուն, որոնք վարգյանին հոշոտվեցան կազաններուն կողմէ։ Ուրեմն Աստված գործածեց այս դղակը, որպեսի ունենան փախումը այդ օրերու մեծակույն թագավորին հետ, որպեսի ցույց տա, թե երկրի վրա իր մեզատ ուրիշ Աստված մը գոյություն չունի, որոնք կբաշտեին զանազան Աստվածներ մեջ նրլալով թագավորը ինքը որպես Աստված։ Ուրեմն Աստված կարող է մեզ գործածել մեր ապրած դեղերուն մեջ, իր մեծությունը կամ իր ով լալը ցույց տալու համար, որպես հիշեցումը մեզի, որ մենք, որպես Աստուծո ժողովուրդը, մենգալ ուխտավորներ ենք օդար երկրի մեջ, ուր որալ լանք, ու մեր գացությունը այդ երկրի մեջ ժամանակավոր է, ու այս երգիրը մեր հայրենիքը չէ վերջնական, ու ինչ որ
գործենք այս երկիներում մեջ, թարերու, փոշիներու տակ, միտի գործվի, որովհետև անոնք երբեք հավիտենական արժեքը չեն ներգայացներ կյանքի ընթացքին։ Ու Նաբուխոդոնոսորի դեսած վերջին երազը, որ Դանիել մեկնեց, եղավ անգունաթարցմը թագավորին համար, որը սակայն շատ սուղ արժեց այդ օրերու հրճագավոր ու զորավոր մարդուն, որուն միայն անունը լսողները գթողային ու անոր հաշիվը գնեին։ Ան երազի մեջ տեսավ, որ շատ բարձր ձարմը, որը մեծավ և ուժովցավ, անոր բարձրությունը մինչև երկինք հասավ։ Ու անիկա բոլոր երկրի ձայրերեն գտեստվեր, որ ուներ կեղեցիկ դերևներ և արատ բդուղներ։ Անոր վրա ամենուն համար գերագուր կար, թաշտի անասունները անոր շուկին տակ կնստեին, ու երկնքի թռչունները անոր ոստերուն վրա կպնագեին։ Ամեն մարմին անգերկը գերագրվեր, ու թագավորը երազի մեջ տեսավ, որ երգինք են, սուրբ բահաբան միջավ, անիգա ուժով գանչեց, ու այսպես ասավ. Ձարը գդրեցեք, ոսները մեկտի հանեցեք, դերևները թոտապեցեք, ու բդուղները ծրվեցեք, անոր դագեն անասունները ու ոսդերեն թրջունները թող պաղջին, բայց արմատները երգրին մեջ թողուցեք։ Ու երգաթե ու բղնցեք աբանքով թաշտի խոդերում մեջ թող մնա, ու երգնքի ծողովը թող թրջվի, և անոր բաժինը անասուններուն հետ երգրի խոդի մեջ թողլա, անոր միտքը մարդու մտքեն թող փոխվի, անոր անասունի միտք թող դրվի, անոր վրայեն յոթ ժամանակ թող անցնի, այս վճիրը պահաբաններուն հրամանովն է, ու այս որոշումը սուրբերուն խոսքովն է, որպեսի աբրողները կիդնան, թե բարձրյալը կդիրե մարդոց թագավորությանը վրա, ու զանիգա իր ուզածին կուտա, ու անոր վրա մարդոց անարքը գտնե, ու Նաբուխոդոնոսոր թագավորը գսե, ես այս երազը տեսա, ու թուն ով Բաղդասասար, որը Դանիելի թագավորին տրած անունն էր, մեկնությունը ասե, վասնզի իմ թագավորությանս բոլոր իմաստունները կարող չեղան անոր մեկնությունը ինձի կիցնել, բայց թուն կարող ես, քանզի կուներսի տիտ սուրբ ասվազներուն հոգինգա, ու Դանիել կմեկնե թագավորին երազը մեկ ժամու չապ ահապեգած մնալեն վերջ, ու գսե, այն ձարը որ տեսար թուն ես ով թագավոր, ու գտանք 4-րդ գլխուն 23-րդ համարեն, անիգա թուն ես ով թագավոր, որ մեծար և ուժովցար, և քո մեծությունը բարձրացավ, ու մինչև երկինք հասավ, և քո իշխանությունը մինչև երկրի ծայրերը հասավ, թագավորը սուրբ բահաբանը տեսավ, որ երկինքեն իջավ ու ասավ, ձարը գդրեցեք ու զանիգա դաբալեցեք, բայց անոր արմատները ու գոճղը երկրի մեջ թողուցեք, ու երգաթե և բղինցեք աբանքով թաշտի խոդերում մեջ թող մնա, ու երկնքի ծողովը թրջվի, և անոր բաժինը թաշտի անասուններուն հետ թողլա, մինչև անոր վրայեն յոթը ժամանակ անցնի, այս է մեկնությունը ով թագավոր, այս է բարձրյալին վճիրը, որ իմ թագավոր դիրոջս վրա հասած է, ու Դանիել առանց վախի ու կաչությամբ ասավ, ինչ որ պիտի ըլլար, ու ասավ թագավորին, քեզ մարդոց մեջ են պիտի վրընդեն, և քո բնակությունդ թաշտի անասուններուն հետ պիտի ըլլա,
ուկես բիդի թողուն որ արճարներու մես խոտ ուդես ու երգնքի ծողովը թրչվիս եւ կովրայետ 7 ժամանակ միդանցնի մինչև կիդնաստե մարդոց թակավորության վրա բարձյալը գդիրե ու զանգա իր ուզածին ուդա բացիեր սվեցավ թե այն ձարին արմատները թող մնան գնշանագե թե երգնավոր իշխանությունը ճանչնալետ ետկը կու թակավորությունը բիդի վերաստադվի ադոր համար ով թակավոր թող իմ թելատրությունը սկեզի հաջելի երևնա կու մեղկերըտ արդարությամբ ու կու անորենություններըտ աղկադներուն ողորմելով մեկ տիցըք է դերևս հանկստությունըտ երգարի։ Եթե Նապուկոդոնոսոր թագավորը ճիշտ այս վարգյանին ընդուներ եւ խոստովաներ, որ միակ աստվածը երկնքի աստվածներ, այդ քալիք չարչարանքները միդի չտեսներ, իսկ թուն ով թան ընդունիր Քրիստոսը որպես քուդերդ ու պրգիչդ, աբաշխարե ու մեղկերդ խոստովանե, որբեսի աստված նույնպես քեզի հետ խստությամբ չվարվի, քեզի դարձի բերելու համար։ Ու այս բոլորը գդարվեցան, ինչ որ Դանիել ասաց էր, ճիշտ 12 ամիս յետք։ Մինչ թագավորը կջմեր իր բալադին դանիկը ու հբարդությամբ կսեր, այս չէ այն մեծ Բաբիլոնը, որ ես իմ զորությունովս ու կարողությունովս իմ մեծությանս փառքին համար թակավորության դուն շինեցի, ու ճիշտ նույն վարգյանին ամեն բան փոխվեցավ, ու Նապուկոդոնոսոր թակավոր մարդոց մե վրնդվեցավ ու արճարներու մեզ խոտ կուտեր եւ անոր մարմինը երկինքի ծողովը կտրճվեր, մինչև որ մազերը արձիմներու փետուրներու բես ու եղունքները թրչուններու մաքիններու բես երգնցավ, ու յոթը դարի այս վիճակի մեջ մնալեն վերջ խելքի քալով Նապուկոդոնոսոր թագավոր դերը գպարապանե իր վգայությունը դալով Դանիելի քրքին 4-րդ գլխուն 34-ին 37-րդ համարներում մեջ ուր գսե։ Այդ օրերը լրանալեն վերջը ես Նապուկոդոնոսորս աչկերս երգինք վերցուցի ու խելքս ինձի դարձավ եւ բարձյալը օրհնեցի ու կովեցի ու պարավորեցի զանիգա, որ հավիդյան գենտանի է ու անոր իշխանությունը հավիդենական իշխանություն է, եւ անոր թակավորությունը տարեթար գմնա։ Երգրի բոլոր բնակիչները ոչինչի պես կսևվին, եւ անիգա երգնքի զորքերում մեջ ու երգրի բնակիչներում մեջ իր ուզածը գնե ու անոր ցերքին տեմ տնող գամ անոր ինչ կնես սող չգա, այնադեն խելքս ինձի դարձավ ու իմ թակավորությանս բադիվին հետ իմ պարկս ու վայելչությունս ինձի դարձան, եւ իմ խորհրդականներս ու մեծամեզներս սիս պնդրեցին ու իմ թակավորությանս մեջ հաստատվեցա, եւ ինձի ավելի մեծ վիապարություն դրվեցավ։ Հիմա ես Նապուկոդոնոսորս երգնքի թագավորը գկովեմ եւ գբարձրացնեմ ու գպարավորեմ, վասնզի անոր բոլոր քորձերը ճշմարիտ են ու ջամբաները արդար են, վանիգա կարող է անպարտավանությամբ քալողները ծածնել։ Ու այսօր բոլոր աշխարհի մեծերը անխդիր ընկած են հբարդության այս մեծ վիհին մեջ ու գդաբլդգին անդադար, ոչ թե երազ մնե այս իրենց վիճակը, որոնք պետ պիտի ունենան զիրենք արտընծնող
իմաստուն Թանիելներու, որբեսի թուրսքան այդ հբարդության անախորժ երազեն, այլ իրական, իսկական քալարումը մեղքի ամենաձանր և ամենաահրելի վիճակմը մդա մահակունիմը, որոնք սոսկում բացճարող հբարդության մը քերին են դարձած գամովին։ Եվ այս աշխարի չագերդյալ իմաստուն մեծերը իրենց կամքը գբարդատրեն ժողովուրդներուն, քաշելով իրենց յետևեն դանելու հոն, ուր որ իրենք կգամին, բռնի ուժով, որպես թե սպանտանոցկացո ոչխարներ մորթվելու, արագած քրքին, առաջին գլխուն 10-րդ համարը հետևյալ գսե, որդյագիմ, եթե մեղավորներ քեզ գլխե հանել ուզեն, թուն անոնց հավանություն մի դար։ Այս անգամ վստահելով Սողոմոն իմաստունին խոսքերուն վրա, որ դարձյալ իր արագած քրքին երկրորդ գլխուն 10-րդ համարներուն մեջ, ուր գսե, երբ իմաստությունը քո սրդիտ մեջ մտնե, և դքիդությունը քո հոգիիտ ախորժելի լա, խոհեմությունը քեզ պիտի բահե, ու հանճարը քեզ պիտի պաշտպանե, որպեսզի քեզ ազատե չար մարդուն ճամփայեն, նենքություններ խոսող մարդեն, և անոնց մե, որոնք ուղիղ ճամփան թողուցեր են, որպեսի խավար ճամփաներում մեջ քալեն։ Այո, սիրելիներ, արյունահեղության ճամփան զզվելի է Աստուծո համար, այս կհաստատե Սաղմոս 5:6-ը, որ գսե, դերը արյունահեղ ունենքավոր մարդեն գզզվի։ Նապուկոդոնոսոր թագավորը իր հբարդության համար 7 տարիներ պատժվեցավ, գենտանի սիրտով ու մտքով ապրելով, անդարներու մեջ, արճարներու մեջ խոտ ուտելով, սակայն երբ խելքի եկավ, դերոջ դառնալով, ճամփաները շտկեց ու նախկինեն ավելի փառքի և բադիվի դիրացավ։ Իսկ ներկա աշխարհի մեջ եղող մեծ մարդիկը, որոնք երգիրներ կգարավարեն, մեջ նրլալով մանավանդ լիպանանի մեր երկրին մեծերը, եթե իրենց հբարդության մեծ մեղքը չթողուն ու չթարնան իրենց ասուցույն ու անոր գամ կպնդրեն, Եզեկիել մարգարեն իրենցը գխոսի մեր օրերու Աստուծո զավակներուն միջոցավ, իր 22-րդ գլխուն 2-րդ համարեն, մինչև 5-րդ համարներում մեջ ասելով, թուն որդի մարդո, այս արյունահեղ քաղաքը պիտի տադես, ուրեմն անոր բոլոր բղձությունները իրեն կիցուր, ու ասե, դեր Եհովան այսպես կսե, ով քաղաք, որ քու մեջդ արյուն գտապես, որպեսի քու ժամանակդ կա, և քու անցդ ապագանելու համար քեզի գուրքեր գշինես, թուն քու տապած արյունովդ հանցավոր եղար, ու շինած գուրքերովդ ապագանեցար, քու օրերդ մոտեցուցիր, ու քու դարիներուդ սահմանը մոտեցար, անոր համար քեզ ասկերուն նախադինք ու բոլոր երկրին ձաղրանգի արարգարի, քեզի մոտ եղողները ու քեզ մե հերու եղողները քեզ պիտի ձաղրեն, ով վադահամպավ աղմգալից քաղաք։ Երեմիա մարգարեն իր 17-րդ գլխուն 7-րդ համարի մեջ գսե, օրհնյալը լա այն մարդը, որ դերոջը գաբավինի ու որուն հույսը դերն է, ու վերջապես սիրելիներ, Աստված ինչ որ Սողոմոնին ասավ, նույնը գսե այսօր այս աշխարի ու նաև այս քաղաքի մեծերուն, ասելով 2-րդ մնացորդած 7-րդ գլխուն
14 համարը թե իմ անունովս կոչված ժողովուրդս եթե խոնարհին ու աղոտ կնեն ու իմ երեսս խնդրեն և իրենց չար ճամփաներեն դառնան, ես ալ երգինքեն պիտի լսեմ ու անոնց մեղքը ներեմ ու անոնց երգիրը պիտի բժշկեմ, եթե միայն իրենց ճամփաները դերոջ վստահին ու մնան իր օրհնյալ կամքին մեջ։ Դերը օրհնեցեց ու իր խաղաղությամբ դեցնեց ձեր օրը իր պարգին համար. Ամեն։